Մենք շարունակում ենք վեդաների ծանոթությանը նվիրված մեր 10 վիդեոներից բաղկացած շարքը ու հասել ենք 7-րդ վիդեոին։ Առաջին 6 վիդեոների ժամանակ իրականում մենք արդեն իսկ շատ կարևոր թեմաների մասին խոսել ենք, բայց իրականում բացի հասկանալը թե ով եմ ես, որ իրականում ես հոգի եմ, որ երբեք չի մահանում, բացի մեր կյանք եկող իրավիճակներին կամ եկող ճիշտ վերաբերվելը, ճիշտ ընդունելը այդ իրավիճակները, նույնիսկ ճիշտ որոշակի գունաներ ընտրելը, ճիշտ սովորույթներ զարգացնել եւ այլն, այդ ամեն ինչից բացի, ինչի մասին մենք արդեն խոսել ենք, շատ կարևոր է նաև իմանալ, թե որն է կյանքի գերագույն նպատակը ըստ վեդաների, որն է այն նպատակը, որը որ մեզ կարող է իրական երջանկությամբ լցնել, ու հենց դրան էլ նվիրված է մեր 7-րդ վիդեոն։ Ընդհանրապես կարող ենք նկատել, որ տարբեր մարդիկ կյանքում տարբեր բաների են ձգտում, տարբեր նպատակներ ունեն։ Ընդհանրապես իմաստուններն ասում են, որ մարդու մասին կարծիք պետք է կազմել ոչ թե ըստ նրա, թե ինչ կետում է նա հիմա, այլ ըստ նրա, թե ինչ նպատակի է նա ձգտում։ Դրա համար ամենաուժեղ ու ամենախելացի մարդիկ դրանք են մարդիկ են, ովքեր հասկացել են, թե որն է իրենց իրական նպատակը, ինչը իրենց իսկապես կերջանկացնի ու ձգտում են այդ նպատակին։ Ու ըստ վեդաների իրականում բոլոր մարդիկ այս կամ այն ձևով հետևում են 4 նպատակի։ Դրանցից առաջինը 4+1 ես կասեի, դրանցից առաջինը 4 նպատակներից առաջինը կոչվում է դհարմա։ Դա այն մարդիկ են, ովքեր որ կնկատեք կան մարդիկ, ովքեր փորձում են ապրել շատ բարձր արժեքներով, որոշակի բարոյական նորմերով, ռուսերեն ասված մորալնի պրինցիպի, այդ սկզբունքներով փորձում են շատ արժանապատիվ ապրել, որոշակի սկզբունքների հետևել, այդ կոչվում է դհարմա։ Այդպես մարդիկ ձգտում են դհարմայի։ Երկրորդ նպատակը կոչվում է արթա։ Արթա նույնիսկ բիզնես դպրոց կա Ռուսաստանում։ Արթա նշանակում է ֆինանսական բարեկեցություն։ Կան մարդիկ, ում կյանքի նպատակը դա է, ովքեր ամեն ինչ անում են, որպեսզի փող աշխատեն, հարստանան։ Երրորդը կոչվում է կամա, դա բառացի թարգմանաբար նշանակում է վայելք։ Կան մարդիկ, ովքեր միայն ձգտում են նրա, որ ավելի շատ վայելեն, ավելի շատ հաճույք լինի իրենց կյանքում։ Սովորաբար դա արտահայտվում է հակառակ սերի հետ հարաբերություններում, հակառակ սերի հետ հարաբերությունների տեսքով, ավելի ճիշտ, ու սովորաբար են մարդիկ, ովքեր կարծում են, որ կյանքի միակ ու գերագույն նպատակը դա լավ ընտանիք ունենալն է, սովորաբար նույնպես այս նպատակին են ձգտում։ Ու չորրորդ նպատակը, որը կոչվում է մոքշա կամ ազատագրում, այս շատ տարածված է հոգևոր մարդկանց մեջ, այն մարդիկ, ովքեր հոգևորով են զբաղվում, սովորաբար արդեն իրենց այդքան էլ շատ չի հետաքրքրում ինչ որ ֆինանսական բարեկեցությունը, ինչ որ աշխարհիկ, ինչպես իրենք են անվանում, հաճույքներ, իրենք ձգտում են ազատագրման, հաճախ ձգտում են դրախտում ապրելու եւ այլն։ Բայց ասվում է նաեւ, որ այս 4 նպատակները իրենք շատ լավ են, ոչ մեկ չի մերժում այդ նպատակները, բայց նաև ասում է, որ այս 4 նպատակները առանձին վերցված, առանց 5-րդ նպատակի երբեք մարդուն իսկապես երջանիկ չեն դարձնի, ինչի որովհետև այս նպատակները քիչ թե շատ վերաբերվում են մեր արտաքին կյանքին, մեր մարմնին, մեր մտքին, որոշակի հարմարավետությանը, վայելքներին եւ այլն, բայց չեն վերաբերվում ու չեն շոշափում մեր ամենախորքային ես, այսինքն մեր հոգին։ Ընդհանրապես նախ եւ առաջ ինչու եմ անդադ շեշտում երջանիկ բառը, որովհետեւ երջանկությունը դա մեր էությունն է։ Եթե հիշում եք հոգու հատկանիշները թվարկելիս մենք նշեցինք երրորդ հատկանիշը անանդա, որ հոգին միշտ երջանիկ է։ Հենց դրա համար է, որ մենք բոլորս անընդհատ երջանկություն ենք ման գալիս, ու երջանկությունը դա իրականում միակ ինքնանպատակն է, միակ բանն է, որին որ մարդը ձգտում է հասնել հենց դրա համար։ Օրինակ մարդը ձգտում է հարստության, որովհետեւ մտածում է, որ դա իրեն կերջանկացնի, կամ ձգտում է ընտանիք ունենալ, որովհետեւ մտածում է, որ դա իրեն կերջանկացնի, այսինքն ցանկացած ուրիշ բան մենք ուզում ենք ինչ-որ ուրիշ բանի ավելի կոնկրետ երջանկության համար, բայց երջանկությունը դա ինքնանպատակ է, դա մի բան է, որը որ մենք ուղղակի ուզում ենք ունենալ, ուղղակի ուզում ենք երջանիկ լինել, ոչ թե ինչ-որ դրա միջոցով ուրիշ բանի հասնելու համար։ Բայց այն իրական երջանկությունը, որը որ մարդու հոգին փնտրում է, իրականում կապ չունի ոչ ֆինանսական բարեկեցության, ոչ ինչ-որ արտաքին այլ հանգամանքների հետ։ Իրական երջանկությունը դա ներքին վիճակ է, որը որ ոչինչից կախված չէ, ոչ ոքից կախված չէ ու ոչ ոք չի կարող խլել։ Ճիշտ ինչպես մեր մարմինը սնվում ու բավարարվածություն է ստանում սնունդից, ճիշտ այդպես էլ մեր հոգին սնվում ու բավարարվածություն ու երջանկություն է ստանում սիրուց կամ ծառայությունից։ Այդ այն ինչ որ մեր հոգին սիրում է, ինչ որ երջանկացնում է մեր հոգին, դա շատ չնչին չափով արտահայտվում է առօրյա կյանքում, երբ մենք օրինակ անշահախնդիր ինչ որ տարեց մարդու կամ ուղղակի ինչ որ մարդու փողոցում օգնում ենք, դրանից թվում է թե մեզ ինչ որ բան չի գալու, փող չենք աշխատելու, բայց որոշակի երջանկություն ենք ապրում, ինչի որովհետև այդ հոգու բնույթն է սեր ու ծառայություն արտահայտելը։ Ու այդ երևույթը, այդ զգացումը իր ապոգեին, իր պիկին հասնում է, երբ որ մարդը հոգևոր պրակտիկայի արդյունքում որոշակի աստվածային սեր ազարգացնում, այսինքն սեր ազարգացնում Աստծո նկատմամբ ու սովորում է ծառայել Աստծուն, որը որ իր մեջ ներառում է նաև սեր ու ծառայություն այլ մարդկանց նկատմամբ։ Ոստի վերը նշված 4 նպատակներին
կարևոր է չմոռանալ ավելացնել նաև սերը կամ ծառայությունը, դա սանսկրիտով կոչվում է bhakti, որովհետև այդ հենց այնա ինչ որ մեզ կարող է իսկական երջանկությամբ լցնել։ Ցավոք սրտի հաճախ մարդիկ փորձում են դա փոխարինել կամ այդ բացը լցնել ինչ որ ուրիշ բաներով, չգիտեմ, փողով, հարաբերություններով եւ այլն, բայց ինչ էլ որ մարդը անի, մեկը հոգու պահանջմունքը կարող է բավարարել մենակ այն, ինչ որ բավարարում է հոգու պահանջմունքը, դրա համար կարևոր է չմոռանալ այդ նպատակի մասին, բաքսի կամ աստվածային սիրո կամ ծառայության այդ այնա, ինչը որ իսկապես մարդուն կարող է երջանիկ դարձնել, ու այդ հենց այնա ինչին որ պետք է ձգտել այդ նաև հոգևոր պրակտիկայով զբաղվելիս ու Աստծուն դիմելիս փորձել դիմել անշահախնդիր սիրո ու ծառայության որպես ակտ ու կենտրոնալ ոչ թե նրա վրա ու ակնկալել ոչ թե այն ու դիմել Աստծուն նրա համար ինչ որ ինքը մեզ կարող է տա, այլ ուղղակի դիմել նրա համար, որ մենք ուղղակի ուզում ենք իրեն ծառայել, իր հետ մոտենալ ու որոշակի հարաբերություններ կառուցել։